jestem pilot, Cynka. Rafa? Hop, hop. Kanyrys. Hapumes. Ու հիմա մայրս փորձում է վրեժ լուծի։ Բայց ես եմ նրան խնդրել, որ մեզանից հեռու մնա։ Ես եմ խնդրել, որ մեզ խայտառակ չանի։ Ես եմ խնդրել, որ հակառակ դեպքում ինձ վնաս կտա։ Ինչ ես տենց անում, տղես։ Ուրեմն դու ես գալիս մեզ հետ բաժին։ Կասեմ, ամեն ինչ կասեմ։ Չէ, Ռաֆ։ Ռաֆ, ինչ ես տենց անում, տղես։ Ինչի համար։ Ինչ ես եկել։ Ինչ ես ուզում մեզանից գնաս տեղից։ Ալինա։ Հա, պապ։ Բար վերևը։ Ես հասկանում չէ, որ ես չեմ ծնողում դեր կա։ Մնաս միջավ ես հասկանամ, ստեղ ինչ եք գտա։ Լավ։ Լավ, պապ, չեմ նեղ։ Լավ։ Պապ, ասա թող գնա։ Ռադեղի ստեղից։ Բավարար, շես, դու էլ ինչ ունես ասելու։ Տերխում տարտում։ Տանում եմ։ Չեմ գնում։ Տարերը խնդուն։ Ախր դուք հասկանում եք, չէ՞, որ չի կարող 17 տարեկան երեխա ձեռը նման զենք լինի։ Հասկանում եք, չէ՞, դուք։ Դերդ կտրիլը։ Ռաֆ, տղես, խնդրում եմ ինձ, իսլամ, քեզ ոչ մեկ չի ճանաչում, տղես։ Բայց ով ես դու, որ ինձ ճանաչես։ Ուրի իրեն ժամանակ, երբ որ պետք է ինձ ճանաչեն։ Ռաֆ ջան, դու շատ լավ գիտես։ Ես գիտեմ, ոչ որ դու ես մոռացել։ Գերությունից ես փախել։ Անմեղ զո ես։ Անկես թող մեզ։ Արդեն շատ բան արի մեր համար։ Ռաֆ ջան, տղես, ամեն մի խոսք սպանում է ինձ, տղես։ Տարեք, տարեք ինձ, խնդրում եմ։ Չեմ հասկանում, դու լրի։ Գնա տուն, տուն գնա։ Լավ, օպեր։ Հասկանում, որ այս խաղերը, որ հիմա դու խաղում ես, վերջառաջ պարտվելու ես, որտեղ այս խաղերը ես եմ հնարում, այդ իմ մասնագիտությունն է, այնպես որ ամեն դեպքում պարտված ես, ես քեզ զգուշացրել եմ և ուզում եմ ևս վերջին անգամ, մի անգամ ևս զգուշացնել, թող գնաս տեղից, ինչ որ արեց իր հերիքեր, գնա, հավատա ինձ, որ այդպես բոլորի համար էլ լավ կլնի, հասկացար։ Դուք պատասխան եք տալու, ճիշտ է, ես հիմա ձեր համար ոտի տակ ընկած քար եմ, որ ընդամենը ցավացնում է, բայց կգա մի ժամանակ, որ դուք պատասխան կտաք, բայց ոչ թե ինձ, այլ են երեխեքին եք պատասխան տալու։ Ու գիտեք ինչ եք պատասխան տալու։ Թե ինչի են իրանք այսքան տարի առանց մոր մնացել։ Ես խոստանում եմ ձեզ, ես, դուք պատասխան եք տալու։ Ու այդ շատ,
շատ ցավալի է լինելու ձեր համար։ Պապիկը։ Պապի! Ջան, գալիս է գասա։ Ուտը։ Լավ։ Ելի գնա։ Ռաֆին կազատ են, չէ՞։ Աստված եմ, ի՞նչ է կատարվում։ Էս ի՞նչ անեցքեր։ Պապախր, որտեղից այդ երեխուն է տենց զենք։ Հապար ինձ լրիվ ուրիշ բան է հետաքրքրում։ Մոնց է կանուկ գտան մի անգամից։ Ալինա, Անին վերցրու, բարձրացեք վերև։ Արիան։ Գնամ բան։ Եկար։ Կամ ընտանիքի անդամներից մեկն է։ Կամ ընտանիքին մոտ կամնաց մեկը։ Ճիշտ չեմ, Հոբարի ջան։ Ինչ որ մեկը նկարագրել ա տեղը, որ եկան մի անգամից շատ արագ կանգնեցին գլխին։ Համաձայնում եմ։ Բայց հիմա առաջնայինը Ռաֆային ընդեղից անելնում։ Չնայած դա քո մեղքը չի տեղացնում։ Դու ինչ ես զենքը տնես տեղ դնում, որ երեխեն իմանա, որ տեսնի առասարակ որևէ մի բանի խառնված լինի։ Աչքերիս նաև, որ քո հետ խոսում եմ։ Ես կան ժամանակ մտածել եմ, որ ես զենքս մի տեղ տնեմ, մնես որ սաղ իմանան, կամ իմանան բոլորը ես ինչ եմ անում, մետ եմ անում, ինչի եմ անում, ինչ գործերի մեջ եմ խառը, ես սուրբ եմ, ես սուրբ չեմ, բայց իմ ընտանիքը պետք չի, որ խառնվի իմ որևէ մի գործին։ Կարծեմ դու էլ իմ ընտանիքիցս։ Ճիշտ ես, Հոբար, ճիշտ ես, բայց առաջինը պիտի մենք աննային վնասասերցեինք, որ այդ կանցը… Զերցիր, ես քեզ ընդամենը մի բան եմ ազնարարել, ես կան ժամանակ վստահել եմ, որ հետ անես, հետ էլ չես կարացի անես, այս որ դրա հետևանքներն էին, ու ես հույս եմ դրեքը վրա, ես էլ հույս ունեի, որ եվ որ մի օր աչքերս պակեմ, դու ինձ կփոխարինես, չէ դու այդ տղեն չես, ու արդեն ոչ եկարած դառնաս, ավաղ։ Ես գիտեի, որ ամեն Հայաստանում, բայց արի ուտես, որ իսկ կարելում ունեցել։ Եսեր իմ ասասների ապացույց, տեսար, հետ էլ չես կարացի անասսկի, հետ դու ինչ կարաս անաս։
լավ։ Ռուստամ, մետ օգնի կողմնորոշվեմ, գլուխս չէ աշխատում։ Արդեն ես ամեն ինչը շատ էր շեսորվա համար։ Ինչ ենք անում, ոնց ենք անում, որ գիծենք սկսում։ Կոգնեմ։ Մամ, ես ինչ ու կատարվում։ Գնացել է Յանիի մոտ, հորքրում դեղ էր։ Չգիտեմ, ուղղակի զարմանում եմ, ոնց են կարողանում իրանց մոր հետ տենց վարվեն։ Ես ուղղակի չեմ կարող հասկանամ, եթե դու հավատում ես, որ Աննան չի արեղ, իրանք չեն հավատում։ Այստեղ որտեղ շողով տեսար։ Մի խոսա, դու մի խոսա, չգիտես, որ ձենից այդ ալերգիա ունեմ։ Ոնց ես բալա, նավամ են ինչ։ Հա։ Հիմա Արամիչ է ձենքի համար նկատողություն արել, ու շատ խիստ, ամբողջերը կռիվ ապնտրելու, մեկի վրը ներվելը պետք է հանգստացնի, թե չէ։ Լավ նստի, հա, լավ նստի, նստի հանգստացի։ Սինչա, կալ իրան կարող ամեն։ Տասնութ տարեկան երեխայրա, իսկ այդ տարիքում շատ հեշտ է հեղափոխել։ Թե ոսին էլ ինձնից լավ գիտես, ինչ ուզում անումա։ Երևի փող ա տալիս, տեղ ա տանում, 18 տարեկան երեխու համար դառնում ա իդեալ։ Իսկ դու եկել ես ու իրանց տան թշնամին ես, ու իր իդեալին է վնասում ես, ինչ ես ուզում։ Իմ ամենավատ երազում դաժը չէի պատկերացնի, որ Ռաֆը կարարի մեծ սենց վարվեր։ 10 տարեկանում ձեռս բռնած էր փողոցը քայլում, ով ուշադիր կողքերն էր նայում, որ հանկարծ ուրիշ տղամարդիկ չնայեն ինձ։ Հասկացի, դու Ռաֆը ինձ պաշտում էր։ Իրանք ամենավատ շրջանում մենակ են մնացել։ Ռաֆայելը ճիշտ էր, ես իզուր եմ եկել։ Էլ երբեք տենց բան չասես, չասես, լսում ես, նստի մի հատ հանգստացի։ 8 տարի դու իզուր ես տանջվել, հա, ուր ես գնալու, առանց երեխեքի, առանց ուր ես գնալու։ Չգիտը։ Դու հիմա ուղակի շատ լարված ես, հանգստացի, հանգստացի, ժամանակա պետք սպասի, թող անցնի։ Դու թե ոսնա։ Ռուստամ։ Ռուստամ։ Բարևձեզ։ Համեցեք։
Ամեն ինչ հակնված չես։ Վայ, չեն գնում ոչ միտեղ։ Ինչի՞։ Երեք 100 անգամ պայմանավորվեցինք, չէ՞։ Աղբերդ է, էլի։ Չէ, վայ, աղբերս չի։ Չգիտեմ ուզածը ինչա, որ ասում եմ թող մի հատ հետը ոնց որ պետքա խոսամ, գիտես հերս Թեբոսի հետ մոտիկա, մի բառասի հերիքա, որը ոչ մեկի գործը չլինի մեր հարաբերությունները։ Վայ, վայ, չեմ ուզում։ Հիմա տանը իրոք խնդիրներ կան, էլի խնդրում եմ, հիմա չէ։ Հետո կբացատրեմ, Ռաֆի հետ կապված է։ Երևում է, որ լացել ես։ Թե էլի աղբերը դու մանեն այնքան են ասել, որ հավատացել ես, ես քեզ պետք չեմ։ Վայ, ես քեզ սիրում եմ։ Գիտես, չէ՞։ Գիտեմ։ Դե ուրեմն ինձ մի նեղացրու։ Դե ասա ինչ ա եղել ու գնա։ Բայց նա էլ ներում բեկում չկա, իդեք օրը քեզ չեմ տեսա։ Բալ ինձ նայ, կասես ինչ ա եղել։ Շնորհակալ։ Ես սենյակ եմ, եթե բան պետք լինի ասա։ Ես ոչ մի տեղ չեմ գնալու, ինչ ուզում ա լինի, ես չեմ գնա, թաքնվեմ, նստեմ ինչ-որ հյուրանոցում, սպասեմ, թե ինչ ա լինելու իմ երեխու հետ։ Ես չեմ թաքնվի։ Այդ թաքնվել չի։ Այդ թաքնվելա։ Ես պետք ա երեխուս հանեմ տեղից։ Ռաֆայելը չի թողնի, որ Ռաֆը նստի, այդ հաստատ։ Մենք պետք ա ռեալ դատենք։ Ու հետո Ռաֆը չի թողնի, որ դու խառնվես։ Իրանից լավ ես, ամեն ինչը ոչ մեկ չի կարող անի։ Ստացվում ա, որ ես էլ իմ երեխեքին պետք չեմ։ Որ անընդհատ ինչ-որ մեկը ինձանից ավելի լավ ամեն ինչ անում, իմ երեխեքի համար, քան ես։ Հիմա քո կողքին պետք ա լինի մեկը, ովի վիճակի ա մի կողմ դնել էմոցիաները ու ուղղակի ճիշտ դատել ըստ իրավիճակի։ Ու այդ մեկը ես եմ, ուղղակի լսի ինձ, չեմ ասում աշակերտի պես լի ենթարկվի, մի բան անելուց առաջ ինձ ասա, որ այսօրվա պես ել չունենա արածդ։ Ես չէի թողնի անես, բայց հիմա ես քեզ չեմ մեղադրում, որ դու զանգել ես ոստիկանություն ու արել ես ինչ որ արել ես։ Այ եթե խոսայր հետս, այսօր չէր լինի, են ինչ որ եղել ա։ Դու հասկացի ինձ, ես չեմ մեղադրում քեզ, ոչ էլ ուզում եմ մեղադրեմ ես։ Ինչ եմ ես ամեն ինչ սխալանում, ինչ այմ կյանքը սենց դասավորվում, փոքր ժամանակվանից ոչ մեկին պետք չեմ մեղել։ Հետո թվաց, թե կյանքս փոխվել ա, բայց նորից նույն անպետքությունը, նույն մենակությունը։ Ծնողներս հրաժարվեցին ինձանից, հիմա էլ երեխեքս են հրաժարվել։ Ես ինչ ճակատագիր ա, ես քեզ ստեղից կհանամ, ու նույնիսկ չեմ թողի, որ քո վրա գործ բաց։ Ես լավ եմ, պապ, մի նեղվի։ Ես գիտեմ, ես գիտեմ, պարզապես դու տղես, դու իրավաբան ես,
դու իրավունք չունես որ քո կենսագրության վրա որը բից հայտնվի։ Այսօր էսօր սխալ բան արեցիր։ Բաներ կա, մարդիկ կա, որ պետքա որ դու իրանց ցույց տաս, որ իրանց լուրջ ես վերաբերվում, իրանց հարգում ես, որպեսզի որ լավ լինի տեղը տեղին ամեն ինչ, հասկանում ես։ Լավ, պապի։ Այդ ծանկախ ամեն ինչի ծանկախ նույնիսկ նրանից, որ ես ամեն ինչի մեջ մերը տամեղա, որ դու եսօր ճիշտ բան չարեցիր, պետք չէր է տանել, ես հասկանում եմ քո հետ ծանկությունը փոքրիկ հերոսություն անելու, բայց դու իրավունք չունես։ Պապի, ես այդ պահին այնքան ջղայնացած էի, որ… Գիտեմ։ Ամեն դեպքում… Լավ… Բայց պետք է այսօր մաստեղ… Պետք է տենց… Վաղը դուրս կգամ… Ես դրա համար ամեն ինչ կանեմ։ Քրիստինը նոր է։ Կարող ես մի պահ կտրվել այդ թղթաբանությունից ու հարցիս պատասխանել։ Ասա։ Հաստորեն հարցն է չես լսել։ Դե աշխատում եմ, չեմ կարող համ քեզ լսել, համ գործանել։ Ինքդ էլ գիտես, մի տար մի թիվ սխալ գրեմ, ինչ կլինի։ Ես քան է անգամ եմ քեզ ասել, ես թղթերը չբերես տուն, ինչքան են քննարկել դա։ Հա, քննարկել ենք, բայց շատ գործ ունեմ, չեմ հասցնում։ Բայց դու ինքդ էլ ինչ որ առումով ես բնագավառի մարդ ես, գիտես որ չեմ հասցնում, որվա ընթացքում ենք բանակ ուտակվում։ Լավ, արի թարգենք այս թեման, հա, մեկը անօգուտ է։ Քրիստինեն տաննա։ Տաննա։ Էլի ուշ եկել։ Չէ, վաղուց է տանը։ Եկավ արագած կերավ, փոխվեց, գնաց իր սենյակ պարապելու, ասեց վաղուց դու գարք ունեն։ Բա ինչի զանգերից չի պատասխանում։ Սովորաբար ինքը այդպես է անում, երբ որ տանը չի լինում։ Այսինքն դու ինձ չես վստահում։ Դրա պատճառը կա, որովհետև դուք երկուսով իմ մեջքի հետևից եք խփում։ Քրիստինեն ինչքան է ճիշտ ու սխալ լինի, դու միշտ իրան պաշտպանում ես։ Հասու սիրուն, ինչ կլինի, գնա ինքդ էլ խոսիր, հա, հետը։ Գնա, հարցրու, ինչ անում ամբողջ օրը, ինչով է զբաղված, ո՞նց են դասերն անցնում, ինչ գնահատականներ ունի, ինչ տարին սկսվել է, դու գոնե մի անգամ հետաքրքրվել ես իրենով, հա, հարցրել ես ինչի խնդիր ունի։ Հա, գուցե ես սիրեն հարազատ մայր չեմ, բայց ես իրեն ավելի շատ եմ վստահում և ավելի շատ բան գիտեմ իր կյանքից, քան դու։ Իսկ ձեր խոսակցությունները որպես կանոն վեճի են վերածվում։ Մի չափ ազանցրու։ Անօգուտ է, հա, ես միևնույն է չեմ համոզելու։ Հա, կարող է ես խիստ եմ, չափից դուրս խիստ եմ, որտև ես վախենում եմ։ Իրա տարիքը հիմա վատ տարիքա։ Դու պարզապես սովորիր վստահել նրան, այդքան բան։ Ուարի փակենք այս թեման, հասկուտ ես հասդնում։ Չէ, եթե թե կա թե բեր,
վերջ։ Չեմ կարողանում կենտրոնանալ։ Անդյավելի։ Պապի գնացել է, այդքան մի անում կստացի։ Ես էլ եմ մտածում Ռաֆի մասին։ Պապի։ Բա Ռաֆը։ Ռաֆը։ Ռաֆը վաղը տանը կլինի։ Մենք հոմար ետ բարսամ ենք վերև, մեզ չխանգալեք։ Կամ խլանալու ես, կամ է կուրանալու ես։ Գիտնականները պարզել են, որ այդ ամեն ինչ միֆ է, պապ։ Հեռախոսը ոչ մի բանի էլ չի վնասում։ Իսկ այդ գիտնականները չեն պարզել, որ աղջիկը պետք է իր հետևից հավաքի, հա՞։ Լավ, ինձ համար դժվար չի, թող երեխան պարապի։ Երբ ես տուն եկել։ Շուտ։ Ինչքան շուտ։ Այնքան, որ հասցրեցի հարցաշարից 90%-ը պարապել։ Ավարտեցիր, Քրիստինե։ Մի քանի հարց եմ մնացել ու վերջ։ Դա էլ միասին կպարապենք։ Ընդդեր։ Բայց դուք ինչ էիք անելու առանց իրար։ Պապ։ Դու գիտես ինչ է կատարվում անիենց տանը, ինչ որ դեպք է, ոնց որ պատահել։ Պետք է պարապենք երեքով ես Անին մանեն, Անին զանգեց, ասեց խնդիրներ ունի, ինքն էլ լացում էր, ասեց չի կարագա։ Դե երևի երեխա է, նեղվել է։ Հա, որ ասում էր մամաս է հայտնվել։ Քրիստինե ջան, դու իրանց ընտանիքի գործերին մի խառնվի։ Դու կարող ես լինել Անիի կողքին, օգնել իրան, բայց ես քեզ խնդրում եմ, իրանց ընտանեկան գործերին մի խառնվի։ Լավ։ Հիմա գնա քո սենյակը։ Աննան Երևանում ու։ Այդ մեր խնդիրը չի։ Չի, պարզապես հետաքրքիր է, արդեն 8 տարի կլինի, որ այստեղ չէր ու հանկարծ հայտնվել է։ Հա, ինչ քեզ հետաքրքիր չի։ Ի վերջո Սարգիսը քո մտերիմ ընկերն էր, ու երբ որ այդ դեպքն եղավ, մենք նոր էինք ամուսնացել։ Պատկերացրու, որ հետաքրքիր չի։ Ուզգես պատկերացնում եմ Արամիչի վիճակը։ Այդ կարգի մարդուն մի բուր դարձրեցին, ու հիմա ստիպված է հեսա ամեն ինչը նորից վերաբերել։ Հիշում եմ, որ տիկին Սվետան ասում էր, որ եթե Սարգիսը այլ աղջիկա հետ ամուսնանար, գուցե իրադարձությունը այլ կերպ դասավորվեր։ Սոֆի, կարող ես Արամիչին ու մնացածին հանգիստ թողնել ու քո գործով զբաղվել։ Բայց ինչ եմ ասում, որ մեզանից ոչ մեկ Եգիպտոսում չի եղել ու հետևաբար պետք է դատողություններ անել։ Դու շատ լավ գիտես, որ ես նման բամբասանքներ չեմ սիրում։ Ես ընդհանրապես ասացի, որ եթե դատարանը որոշել է, որ ինքը մեղավոր է, ուրեմն մեղավոր է։ Պարտադիր չէր մենք այնտեղ լինեինք։ Ու դու ես ասում, հա՞։ Քո թղթերի մեջ քանի գործ կա, որ օրինական սիրուն արված է ու ոչ մի բից չես գտնի, հա՞։
Բայց դու գիտես, որ դա տենց չի։ Լսի, քանի հատ գործ ես ուզում քեզ ցույց տամ, որ դատարանը մարդկանց մեղադրել է ու նստացրել։ Սկսած փոքր ժամկետից միջև ցմա, հա՞։ Քեզ չի սազում։ Ու դու շատ լավ գիտես, որ թե ես, թե դու, թե Արամիչը հեռու չենք մարդկանց ճակատագրերի հետ խաղալուց։ Ես? Բայց ես ինչ կապ ունեմ։ Լավ է լիսով։ Լավ կներես, այլևս չեմ խոսի այդ թեմայով։ Լավ, ես գնամ լոգան կընդունեմ ու պարկեմ։ Մոնե ջան, բա Անինուրը։ Անին բարձրացավ իր սենյակ։ Հիմա իրեն ավելի հանգիստ է զգում։ Համար պապին ասաց, որ վաղը Ռաֆա գալու է։ Թե ասա ինչի հորդ մեղքը իր վրա վերցրեց։ Ռաֆը շատ է փոխվել, առաջ դաս չէր։ Լավ երեխա է, բայց ափսոս, վախենում եմ հորդ նմանվի։ Շատ ես վախենում։ Հա՞։ Բաց չգիտես, որ երկու վախը մի մահ է։ Ոնց որ վաղուց ապտակի ազդեցությունը չես զգացել։ Պակաս ներևում է։ Պապ, խնդրում եմ, մի ձենը։ Լսի, այ աղջկա շնորհակալ եղի, որ դերեստանը ապրում ես։ Առավոտյան որ արթնանում ես, հիշի, ամեն անգամ մի հատ շնորհակալություն ասա, որովհետև եթե աղջիկը չլիներ, դու վաղուց արդեն փողոցում էիր, այ։ Ալինան Լիլիթին կնացրեց։ Ավազրկող վերակա։ Ինչ ես կանգնել, գնա գտի մի բան արա, շուտ արա։ Ես գիտեմ, որ կմեծանաս ու կհասկանաս ինձ։ Ես հիմա ընտրում եմ այն, ինչը քո համար կլինի լավ, ոչ թե իմ։ Ես հիմա անում եմ քո համար այն լավագույնը, ինչը որի վիճակի եմ անել հիմա։ Այս մի քանի ամսվա ընթացքում քո գոյությունն ու ներկայությունն են ինձ պահել։ Հիմա քեզ կտանեն ու ես լրիվ մենակ կմնամ, բայց դու կլինես քույրիկի դու ապերիդ մոտ։ Իրանք քեզ կսիրեն, կպաշտպանեն, կտան այն, ինչը ես քեզ հիմա տալ չեմ կարող։ Դու կներես ինձ, չէ՞։
գնում։ Գնա բաց է։ Մի բացի։ Թողնեմ հարևաններին արթնացնի։ Թե ոս նա բայլովը։ Լավ բացեցիք։ Ինչ ես եկեք գիշերվա կեսին դուրս ջարդում։ Դու ձանդ կդրի, ոչ շատ իրենց լսի։ Ես աննան չեմ է, որ քեզ լսեմ։ Հենց հիմա ոստիկանություն կզանգեմ։ Դու ինձ լավ չես ճանաչում։ Դու մոռացել ես, որ ես քեզ շատ լավ եմ ճանաչում։ Սպասի նոնե։ Ինչ ես ուզում։ Ինչ ես եկել։ Հայկել եմ զգոշացնեմ, ով որ են ինչ անում ես, երեխեքի դեմ ավղվելու։ Հայկել եմ զգոշացնեմ, որ ես օրը հանկարծ չեմ առանաս, լավ հիշես։ Այսինքն քո համար մեկավոր են երեխեն ընդեղ նստածը, հա։ Մենք իմ ստեղին զգայական դաշտը չենք քննարկում, Ազիզ ջան, կրկնում եմ եւս մեկ անգամ, այն ինչ իմ դեմ գողես, երեխեքի դեմ գողը։ Այսօր քեզ ատում են, վաղը մահատ են երազելու։ Դու ես սարքե Ռաֆի գլխին։ Դու ես սարքե Ռաֆի գլխին։ Հա, ու շարունակելու է։ Հիմա դու ինձ լսի, իմ երեխեքից հեռու կմնաս, թե չէ կգամ ու Ռաֆայելին կպատմեմ այն, ինչ Սարգիսը չհասցրեց։ Եգիպտոսում մենք Հակոբին տեսանք, ու ինքը պատմեց, թե ոնց եք տունը թալանել։ Եթե դու իմ երեխեքից հեռու չմնաս, ես կգամ ու Ռաֆայելին կպատմեմ ամեն ինչ, ու ինքը քեզ տնից դուրս կշվրտի։ Մյուս անգամ արա, ձեռով ոտով հետը շխոս ասեղավ, ու դու հլը համարձակվի, դու հլը հանկարծ փորձի, են տանակը, որով մեջքից կխփես, երեխեքի սիրտն եմ կուխել։ Դուրս, դուրս։ Բարի գիշեր Նունիկ։ Եվ պատասխան է տալու։ Ես կես գիշերին ում ես զանգելու։ Ալո։ Կներես, խնդրում եմ, կներես, որ այդ ժամին եմ անհանգստացնում։ Ոչինչ, ասա։ Ինձ մի մարդու հասցեա պետք, կարծում եմ ինքը հիմա Հայաստանում կլինի։ Ասա, ասա, ով է, ես կճշտեմ։ Լավ, ինչ ես անելու, մի արա, խնդրում եմ, քեզ էդ պետք չի։ Պետք ա։ Հետո վեր ես ու ժամին։ Գործով։ Բա ասում ես գործը տուն չեն բերում։ Հաստատ գործով էր։ Հանուն։ Ան, ուր ես գնում, նոր տեսա դուրս ես եկել։ Հակոբի մոտ, Ռուստամը հասցեն ուղարկեց։ Հակոբի։ Հա, այն, որ Եգիպտոսում հանդիպեցինք Սարգիսի հետ, հիշում ես, քեզ պատմել եմ,
Ինքը այս պահին միակ մարդն է, ով կարող է օգնի ինձ ապացուցել, որ ես մարդասպան չեմ։ Ինքը միակ մարդն է, ով գիտի թե ոսի արարքները ու կօգնի ապացուցել։ Ինքը միակ մարդն է, որ Եգիպտոսի դեպքերից հետո մնացել է։ Հասկանում ես, նո՞ւմ ինքը վերջին հույսի սա, ու եթե ինքն էլ չհամաձայնվի ինձ օգնել, ես չգիտեմ արդեն ինչ կարող եմ անել, ոնց կարող եմ պայքարել թե ոսի դեմ։ Իսկ թե ոսը հիմա իմ համար առաջին թշնամին է։ Ես ամեն ինչ պիտի անեմ, որ Հակոբը խոսի, ու ես շատ կարևոր բան ունեմ հիմա անելու, ու շատ կարևոր բան։ Մի անհանգստացի նույն ջան, ինքն այն ժամանակ այնքան վախեցած ու խեղճացած էր, որ նույնիսկ մեզանից էր օգնություն խնդրում։ Ասում էր, թե ոսի վախից Հայաստան չի կարողանում գալ, ու հիմա ինքը ստեղ է, հասկանում ես, դա նշանակում է, որ ինչ-որ բանի դիմաց թե ոսը թողելա, որ ինքը գա, ու ես պետք է իրան տեսնեմ ու խոսեմ, ու ինքը ուզի թե չուզի, ինձ պետք է ամեն ինչ պատմի։ Լավն, ես արդեն հասել եմ, հետո կխոսենք։ Հակոբն եք, չէ՞, ճիշտ եմ եկել։ Այո։ Ինչ հիշում եք, ես Սարգսի Աննան եմ։ Հա։ Կարող եմ ներս գալ։ Բարի։ Շատ շնորհակալ եմ, ճիշտ ասած ուզում էի ձեզ հետ խոսել։